Ներկայացնում եմ բոլորին, բարի գալուստ online show։ Ինչպես նկատեցի, ես էլի թեք եմ նստել, իսկ հիմա դրանից կկռահեք, որ ես նկարում եմ երկրորդ մասը, իրեր, որոնք մենք ամենուր տեսնում ենք կամ շատ հաճախ մեր կյանքում, բայց չգիտենք ինչի համար են այս կամ այն բան այդ իրերի վրա նախատեսված, ու նախորդ ուզում եմ ասել, որ քանի որ նախորդ վիդեոյի ժամանակ ես այդքան գող չէի մնացել իմ խոսքից, այսինքն շատ էի ասում ը ու այդքան սահուն չէր խոսքս, որ անկեղծ ասեմ ինձ խանգարում էր ռուսաց լեզուն, ու այսօր ես որոշեցի հանգիստ օգտագործել ռուսերեն բառեր, որպեսզի խոսքս ավելի սահուն լինի, մտածեցի ավելի գերադասելիա, որ ռուսերեն բառեր լինեն, բայց խոսքը լինի սահուն, ու երևի արդեն սկսենք։ Ուրեմն, առաջին իրը ասիական fast food-ի տուփերն են։ Քչերս գիտենք, որ այդ տուփերը կարելի է բացել եւ օգտագործել որպես ապսե։ Այսինքն նրանք նախատեսված են դրա համար։ Վերնաշապիկի օձիքի հետևում գտնվող կոճակ, ինչի համար է այն նախատեսված։ Այդ կոճակը նախատեսված է, որպեսզի փողկապը դուրս չգա օձիքի տակից։ Բայց քանի որ լայն փողկապների մոդան անցել է եւ հիմա ավելի մոդայում են նեղ փողկապները, այդ կոճակը ավելի հազվադեպ ենք հանդիպում, ու նաեւ եթե հանդիպում ենք, այն կրում է ուղղակի դեկորատիվ բնույթ։ Կրկին վերնաշապիկների մասին, եթե նկատել եք, օրինակ ես նկատել էի, բայց չգիտեի, ինձ միշտ հետաքրքիր է դա ինչի համար է, որ բոլոր վերնաշապիկների այդ կոճակների, այսպես ասած, պետլյաները հորիզոնա ուղահայաց են, մենակ վերևինը հորիզոնական։ Դա արված է նրա համար շատ պարզ պատճառով, որ վերևի կոճակը միշտ ամենահեշտն է քանդվում, եւ որպես այդ կոճակը չքանդվի վերևի, ընդամենը հորիզոնական դիրքով արված, քանի որ հորիզոնական դիրքով ավելի կոճակը դժվար է դուրս գալիս պետլյայից, քան ուղահայաց դիրքով։ Իսկ հատկապես կանանց եւ այն տղամարդկանց, ովքեր սիրում են պատրաստել ծանոթ է սպագետի գթալը, եւ բոլորս նկատել ենք, որ անցք կա սպագետի գթալի մեջ, ինչի համար է դա արված, դա ընդամենը 1 մարդու պորցիան է։ Որպեսզի կարողանանք չափել 1 մարդու պորցիան։ Չուպաչուպսի փայտիկները, փայտով կոնֆետների փայտիկները, չուպաչուպսը Pampers-ի երկրորդ սերիան է, ասենք Pampers ֆիրման դարել արդեն իր անունը, ունի չուպաչուպսը, փայտով կոնֆետների ուրեմն վրայի անցքը, ուրեմն տարբեր վարկածներ կան, առաջի վարկածով նրա համար որպեսի շփշվացնեն երեխաները, իհարկե դա չի շփշվում, երկրորդ վարկածը, որ երեխաները չխեղդվեն, բայց իրական երկուսն են սխալ են, ճիշտ իրական վարկածը արված է, այսինքն վարկածը չէ, իրականությունը այն է, որ այդ անցքը արված է նրա համար, որ երբ այդ կարամելը լցնում են փայտիկի վրա, ինքը մի քիչ հոսում է մեջ այդ անցքից ու քարանում, ամրանում ու չի փայտիկից ընկնում, այսինքն կարամելը փայտիկին ֆիքսելու համար է այդ անցքը արված։ Ռյուկզակների վրայի քառակուսի տեսնում եք նկարում, այդ բաները անցկերով ինչի համար է դա արվում էր այն ժամանակ, նախկինում դա արվում էր տուրիստների համար հիմնական, որպեսզի այդ անցքի միջով պարաններ եւ կարաբիններ անցկացնեին, իսկ հիմա դա ուղղակի դեկորատիվ բնույթ է կրում, ու հաճախ կարելի է եւի ականջակալնել դրանց միջոցով անցկացնել, չգիտեմ։ Տաբատների վրայի սլակները ինչի համար է, ասեմ, որ դա հատուկ չի մտածված, 19-րդ դարում շատ կազմակերպություններ, այսինքն կամպանիաներ արտադրող, տաբատներ արտադրող արտահանում էին տաբատներ եւ այդ տաբատները ծալում էին ու պրեսի տակ էին դնում, պրեսավաց էին անում, որպեսզի քիչ տեղ զբաղեցնի եւ կոկիկ լինի, եւ հետո ով որ ստանում էր այդ ապրանքը, ընդունում էր, այլևս չեն կարողանում ազատվել այդ ստրելկաներից, իսկ հետագայում դա ուղղակի դարձավ հատուկ արարողություն, որ դասական, ասենք, կոստյումի այդ տաբատի
դաբատպտի ունենա սլակներ անպայման։ Պամպոնները առաջացել են 18-րդ դարում ֆրանսիացի նավաստիների մոտ, որոնք արդեն հոգնել էին իրենց գլուխը հարվածել առաստաղներին։ Այսինքն այդ պամպոնները փապկացնում էին հարվածը։ Եվ հետագայում արդեն սկսեցին արտադրվել տարբեր գույնի, տարբեր ձևի պամպոններ, տարբեր զինված, ասենք, ուժերի մոտ, եւ այդ պամպոններից հենց իմանում են, թե կոնկրետ որ տեսակի զինված ուժերում է ծառայում տվյալ մարդը։ Ովքեր օգտագործել են Heinz կետչուպները, տեսել են, որ երկու կողմում, ինչպես տեսնում եք նկարում, 57 թիվն է։ Բացի դրանից, որ դա հանդիսանում է Heinz ապրանքանիշի սլոգանը, ոնց որ գովազդային, այսինքն 57 տեսակ, բացի դրանից, ես չգիտեմ, դա հումոր է թե ճիշտ այդ ինֆորմացիան, ինձ թվում է հումոր է, որ եթե կետչուպը չի գալիս, պետք է սեղմել խփել կամ այդ 57 թվին ու կետչուպը կգա։ Բոլորս գիտենք, ծանոթ ենք ջեռոցների տակի դարակին։ Շատերը այնտեղ պահում են այդ պրոտվիններ, ասենք հավաներ, չգիտեմ, կացաներ եւ այլն, եւ այլը։ Իրականում ես էլ այս նյութը պատրաստելուց իմացա իր իրական նշանակությունը։ Դա արված է նրա համար, ինքը կոչվում է այդ բաժինը, կոչվում է տակացնող, ջերմացնող, այս ռուսերեն սագրիվայուշի։ Ինչի համար այն նախատեսված, որ ջեռոցում գտնվող արդեն պատրաստի ուտելիքները չսարչեն կամ չտականան, եթե երբ ջեռոցում պատրաստում են մեկ այլ ուտելիք։ Ուրեմն բոլորս տեսել են, որ բոթասների, բացինկների հետևում կա այսպիսի պետլյա։ Դա իզուր չի արված, ունի մի քանի նշանակություն, ու առաջինը, որպեսի եթե չունենք ձեռքի տակ ռաժոք, հեշտ հագնենք, ես ինքս այսպես օգտագործել եմ, ասենք, մեկ-մեկ այդ ոնց որ նշանակությամբ։ Երկրորդը, ուրեմն, լրացուցիչ շնուրովկայի համար է, ասենք, որ ուզում եք ավելի ամուր կապեք, հատկապես զինվորականների շրջանը դա տարածված, ինչպես ասում են, միլիտարի ստիլա, ու երրորդը նրա համար է, որ չորացնելու համար ինչ-որ տեղից լինի կախել, ինչպես տանը, այնպես եւ դրսում կարողանա քեշությամբ կախել եւ չորանա կոշիկները։ Բոլորս երևի իստում է առանց բացառության այս դեպքում տեսել ենք փոշեկուլի այդ ձողի վրա, տեսնում եք նկարի վրա այդ մասը բացվող։ Ինչի համար է դա արված։ Դա արված է, որպեսի թուլացնենք հզորությունը փոշեկուլի։ Օրինակ, եթե վարակույրը պատահմամբ քաշում ենք, թուլացնենք, որպեսի հեշտ հանենք վարակույրը, կամ ինչ որ այլ բան, գորգ եւ այլը, թեթեւ բան է։ Իրական ուղղակի ոչ մեկ դա չի օգտագործում, այսինքն այդպես էլ կիրառության մեջ չմտավ այդ ֆունկցիան, օգտակար չեղավ։ Ժամանակակից պատուհանների այդ ճակատային այդ նեղ մասում, կողային մասում տեսել ենք այսպիսի պտուտակ, տեսնում եք։ Ուրեմն դա իրականում ամառային եւ ձմեռային ռեժիմի դնելու համար է, եւ դնում ենք ձմեռային ռեժիմի, ավելի ամուր է փակվում պատուհանը, ու քամի եւ այլն ավելի քիչ է թափանցում տուն, սակայն դուք այստեղ նաեւ կարող եք տեսնել, որտեղ որ կողմա լետնի ռեժիմը, որ կողմա զիմնի ռեժիմը, ուղղակի խորհուրդ չեն տալիս այդքան շուշուտ փոխել այդ ռեժիմները, որովհետև թուլանում է այդ ռեզինները, թուլանում են պատուհանը։ Հաջորդ, ուրեմն, իրը կհետաքրքրի շատ կանանց, հատկապես եւ երևի միայն, որովհետև ովքեր շպարվում են, բոլորը օգտագործում են այդ բամբակյա դիսկերը, վատնի դիսկերը, եւ երևի նկատել եք, որ վատնի դիսկի մի կողմը ռիլիեֆնի տեքստուրա ունի, մյուս կողմը հարթ տեքստուրա ունի։ Իրականում ռիլիեֆնի տեքստուրան մտածված է, որպեսզի կանայք
մակիաժ կսեն, այսինքն շպար կսեն դեմքին, իսկ հարթ մասը մակիաժը մաքրելու համար։ Ես հիմա վստահ եմ, որ շատ կանայք ոն զարմացան։ Բոլորս տեսել ենք միկրոֆոնների վրայի պարալոնային գլխարկները։ Ինչի համար են դրանք նախատեսված։ Դրանք նախատեսված են առաջինը բաց տարածքներում եւ երկիշները համերգ են տալիս, որպեսզի քամու ձայնը եւ այլը չխանգարի երկչին, չլսվի, այսինքն ձայնա մեկուսացման համար։ Եվ ստուդիաներում եւս օգտագործում են պարալոնային գլխիկները, ստուդիաներում դրանց նպատակն է պայթական այդ բաղաձայնները, որ երգիչը արտաբերում է, խլացնել։ Այսօրվա համար պատրաստել էի այսքանը, հուսամ հավանեցիք վիդեոն, բաժարթագրվեք մեր ալիքին, դրեք լայք, դրեք մեկնաբանություն, ես բոլորը սիրով կարդում եմ, և կհանդիպենք հաջորդ վիդեոներում, մնացեք բարով, ցտեսություն։